Հրապարակ թերթը գրում է. Ընդդիմադիր դաշինքները Հայաստանն ու Պատիվունեմը ազգային ժողովի իրենց հասանելիք պաշտոնների հարցում համաձայնության են եկել։ Ընդդիմության ԱԺ փոխնախագահի պաշտոնում կառաջադրվի դաշնակցական Իշխան Սաղաթելյանը։ Եթե ընդդիմությանը մշտական հանձնաժողովների 3 նախագահի պաշտոն բաժին ընկնի, մեկը կզիջեն Արթուր Վանեցյանի խմբակցությանը։ Հնարավոր է առաջադրվի Տիգրան Աբրահամյանը, ում երկու դաշինքում էլ լավ են վերաբերվում։ Հանձնաժողովներից մեկի հավանաբար տնտեսական հարցերի նախագահ կդառնա դաշինքի 3 ուժերից մեկի վերածնվող Հայաստանի ղեկավար Վահե Հակոբյանը, մյուսի նախագահ կլինի Հոյդայից, հավանաբար կամ տարածքային կառավարման կամ սոցիալական հարցերի։ Խոսքը դաշնակցական երկու նախկին մարտպետների Արթուր Խաչատրյանի և Աշոտ Սիմոնյանի մասին է, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացուցիչները պատրաստվում են այսօր և վաղը ակտիվ հանդիպումներ ունենալ միմյանց հետ և 8-րդ գումարման խորհրդարանի առաջին նիստից առաջ քննարկել անելիքները։ Գլխավորը լինելու է հանձնաժողովների նախագահների ընտրության հարցը, որի հետ կապված օրերս թեժ քննարկում էր ունեցել իշխող թիմը։ Կարողացել է միայն ընտրել պետիրավական հարցերի մշտական հանձնաժողովի և պաշտպանության անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի նախագահներ՝ Վլադիմիր Վարդանյանին և Անդրանիկ Քոչարյանին։ Գրում է թերթը։ Փաստ թերթի տեղեկություններով առաջիկայում մերձ իշխանական շրջանակների շատ հետաքրքիր նշանակումների ու իշխանության հետ այլ ձևաչափերով համագործակցությունների ականատես կլինենք։ Թերթի աղբյուրի փոխանցումը, քանի որ Նիկոլ Փաշինյանը չկարողացավ արեմուտքին տված խոստումը կատարել և ընդգծված արեմտապաշտ գոնե մեկ ուժ անցկացնել խորհրդարան, հիմա փորձելու է այսպես ասած սորոսական շրջանակներից մի քանիսին, ովքեր ներկայումս քննադատում են իրեն և հանդես են գալիս իբր ինդիմադիր դիրքերից, որևէ ձևաչափով համագործակցություն ապահովել։ Զուգահեռ Փաշինյանն առանձին բանակցություններ ու համագործակցության տարբերակը մտածում նաև պրոռուսական ուղղվածություն ունեցող առանձին անձանց և ուժերի համար, որպեսզի կարողանա բալանսը ապահովել։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Իշխանությունների կողմից իրավական գործընթացների անբանտ տակ քաղաքական հետապնդումները շարունակվում են։ Այս անգամ պատերազմի հայտարարվել ԱԺ նախկին նախագահ Գալուս Սահակյանի որդու, կառավարության առընթեր պետական գույքի կառավարման վարչության նախկին պետ Արման Սահակյանի նկատմամբ։ Արման Սահակյանը մի քանի այլ անձանց հետ Երևանի դպրոցներից մեկին կից հողակտորի օտարման հետ կապած քրեական գործի շրջանակում ներգրավվել են որպես մեղադրյալ, որով նախաքննությունը դեռևս շարունակվում է, ասվում է կոմիտեի տարածած հաղորդագրությունում։ Եվս մեկ քրեական գործ կա հարուցված մեկ այլ ուսումնական հաստատության հետ կապված, որով անցնում են նաև Սահակյանի ընտանիքի անդամները։